1901 թվականին նկարչի տանն առաջին անգամ ցուցադրվեց անվանի գեղանկարիչ Մայրաթոր Սուրբեջմիածնի ճարտարապետական հանձնախմբի և գերագույն հոգևոր խորհրդի անդամ Գրիգոր Խանջյանի վարդանանք կտավը։ Ականատեսները հիշում են, որ տպավորությունը ցնցող է եղել։ Մեծադիր կտավը հիացրել է իր անսպասելի լուծումներով։ 1983 թվականի սեպտեմբերի 26-ին վարդանանքը արդեն գոբելենի տեսքով առաջին անգամ ներկայացվել է Մայրաթոր Սուրբեջմիածնում, Վեհարանում։ Մեծամասշտաբ գոբելենը ստեղծվել է Վազգեն Առաջինի պատվերով։ Գրիգոր Խանջյանը ռադիոհարցազրույցներից մեկում խոստովանել է, որ երբ Վազգեն Վեհապարն իրեն ցույց է տվել հսկայական պատը և ասել, որ այստեղ պետք է վարդանանք գոբելենը լինի, պատի մեծությունը և խնդրի դժվարությունը սկզբում իրեն վախեցրել են, բայց կարճ ժամանակահատվածում իրագործել է այն։ Գոբելենի կենտրոնում պատկերված է ճերմակ նժույգին հեծած զորավարը Վարդան Մամիկոնյանը։ Աջ ձեռքին սուրն է, ձախով մարտահրավերի կոչ է անում։ Զորավարը շրջապատված է հայրենիքի ճակատագրով մտահոգ և հանուն նրա փրկության մեռնելու պատրաստ ծինված մարտիկների բազմությամբ։ Սպիտակ հանդերձանքով ընդգծված է Վասն հավատքի պայքարի ելնելու կոչող Ղևոնդ երեցի կերպարը։ Ավարայրի դաշտում զինվորների կողքին մարտնչում են նաև բոլոր ժամանակների հայ մեծերը, քանի որ ավարայրը ոչ միայն զենքի, այլև ոգու ու մտքի հերոսամարտ է։ Այսօր Գրիգոր Խանջյանի վարդանանքը զարդարում է նոր Վեհարանի մեծ գահասրահի պատը։ Գարեգին II ամենայն հայոց հայրապետը այդ սրահում է ընդունում իր պատվարժան հյուրերին և վարդանանց կերպարները անմահանում են նաև Վեհապար հայրապետի հետ նրանց պատմական լուսանկարներում։ Լիանա Չիչակյան, Եկեղեցական կյանք։